Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին. Բաց նամակ. Դեմարկացիա թե հողագողություն. Համավարակի և աշխարհաբաժանման բարդ ժամանակներ են մեզ բաժին հասել և վայ այն փոքր երկրի ղեկավարին, որը շրջապատված չէ սեփական երկրի շահերի համար պայքարող հմուտ դիվանագետներով և երկրի ներսում գնալով ավելանում է ոչը, որովհետև ԱՅՈ-ի պատասխանը 600 տարի չգիտեին, և երբ 30 տարի առաջ որպես կենթանի մարմին այն կանգնեց մեր կողքին, գիշատիչները սկսեցին բսկտել նրա մարմինը։ Իշխանությունը երազանք չէ, տառապանք է, որովհետև ցավը 1000 է, ազգը 1, և նա ուզում է ազատվել դարաղետ զրկանքներից, հույսը դնելով և վստահելով այն անձին, որի ձեռքը Աստվածաշնչի վրա է եղել։ Զի հայերս առաջինն ընդունեցին քրիստոնեությունը։ Հայաստանն այսօր հայտնվել է գերտերությունների ծուղակում, նման այն որսին, որին բոլորն ուզում են խժռել, սակայն մեկը մյուսից ուժեղ լինելով, հապաղում են նրան կուլ տալ, իրենից ավելի հզորի կողմից հարվածի տակ չընկնելու ահից։ Այո, եթե աշխարհի պորտը Արարատն է, նշանակում է Հայաստանն աշխարհի ճանապարհներն իրար ագուցող այն հանգույցն է, որի լուծման բանալին իրենց իսկ պատրաստած կուտեղով ձեր սեղանին է դրված։ Սա նորություն չէ հայոց պատմության դժվարին ճանապարհին, երբ արաբները ներխուժեցին Հայաստան, կրակի ճարակ դարձնելով և թալանելով երկիրը։ Մեծ խառնակություն էր սկսվել Հայաստանում։ Այսօրվա նման, ամեն մեկն իրեն գահի թեկնածու էր համարում և թողնում էին, որ երկիրը կործանվի, սակայն Աշոտ Երկաթ թագավորը, իր շուրջը համախմբելով գահին հավատարիմ շատ քիչ թվով մարդկանց, կարողացավ իր համարձակ վճռականությամբ մեկ գիշերում պարտության մատնել Բեշիրին և Հայաստանը փրկել գիշատիչներից։ Սա փրկության օրինակներից մեկն էր։ Պարոն վարչապետ, անշտկելի ողբերգություն էր 44-օրյա պատերազմը։ Վերքերը դարմանելու փոխարեն, մենք ամեն վարկյան տառապեցինք գերիների կտանքներով և Ալիևի հողագողությամբ։ Զինադադարից հետո մեր ողերիմ թշնամին, մեր ուժն ու ինքնապաշտպանությունը ոչնչացնելու համար ամեն օր ազգանսեմացման աղ է լցնում այդ վերքերի վրա։ Այս դժվարին օրերին երկու խնդրանք ունեմ, որն անձնական չէ, ազգային է։ Մի թույլ տվեք, էլ վեր բարձրանա Ալիևի բռունցքը։ Նա Հայաստանի հանդեպ կատարած իր ագրեսիայի ընթացքում անցել է բոլոր կարմիր գծերը։ Թե ինչ կստիպի անել Պուտինը, ինչ կթելադրի Բայդենը, ինչ խորուրդ կտա Մակրոնը, կտրուկ և համարձակ եղեք Հայաստանի սահմանների հարցում։ Պահանջեք 31,000 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Հայաստանի քարտեզը, հողը մերն է, որոշումը հողի տիրոջը պետք է լինի, հայերս էլ տեղ չունենք գնալու։ Չէ որ 44-օրյա դաժան պատերազմի օրերին նրանցից և ոչ ոք չլսեց ձեր օգնության կանչերը, և այն ինչ արվեց, լոկ իրենց շահերի համար էր։ Գիտեք, անկուշտ է գազանի երախը, որքան շատ ես տալիս, նա ավելիին է սպասում։ Պաշտպանեք Սյունիքը, այն Հայաստանի փրկության միակ դուռն է, մեղրին մեր ինքնապաշտպանության զենքն է, և թշնամին հենց դա է ուզում խլել, մեզ վերջնականորեն ոչնչացնելու նպատակով։ Հիշեք Լոբովսկու խոսքերը. Հայաստանն առանց հայերի։ Facebook-ի իր էջում գրում է գրող հրապարակախոս հասարակական գործիչ Ռուզան Ասատյանը։